This is the first event, first public event that follows up after the Vilnius summit. Սա առաջին հանրային միջոցառումն է Վիլնյուսի գագաթն ժողովից հետո։ And we choose a specific part, quite specific category of assistance instruments that we are using together with our Armenian partners in forwarding the agenda that has been agreed in Vilnius by the Vilnius Summit Declaration and by the other documents that have been adopted at that summit. Եվ շատ կոնկրետ ինստրումենտներ ենք մենք որդեգրելու արդյունքում եւ այն ինստիտուտային ինստրումենտներն են, որոնց թույլ տան մենք մեր հայկական հայ գործընկերների հետ կարողանանք Վիլնյուսի գագաթան ժողովում ձեռք բերված համաձայնությունները եւ հայտարարությունը կատարածելու կյանքի կոչել։ I will underline that it's a part of the technical assistance, and I will underline that because the general relations between European Union and Armenia as designed in Vilnius are much larger than Sigma, TAIEX and twinning programs that we are discussing today. Սա բարձրապես մի մասն է տեխնիկական աջակցության, կարող եմ ասել, քանի որ մենք Վիլնյուսում ձեռք բերված համաձայնությունների շրջանակները շատ ավելի մեծ են, քան Sigma-ի, TAIEX-ի եւ twinning-ի։ What we are focusing today would be a kind of a procedural aspects on the issues related to these instruments and how to proceed further in those areas of assistance that are now for Armenia topical after the September 3rd decision. Եվ մենք բազմիցս քննարկել ենք ընթացակարգային խնդիրներ, թե ինչպես պետք է առաջ ընթանալ սեպտեմբերի 3-ին Հայաստանի Հանրապետության կողմից կայացված որոշման լույսի ներքո։ And I think that the participants of the meeting today will have the opportunity to get an increased knowledge and larger information on how we are intending to proceed from now on. Եվ այսօր մասնակիցները շատ ավելի մեծ իրազեկվածություն կունենան սեմինարի վերջում առայն թե ինչպես ենք առաջ how we are going to proceed now from now on in this particular area of the assistance, because as I said, the general relations are much larger than the domain that we are speaking today. Անշուշտ տեղեկատվություն վերաբերել է միայն այս կոնկրետ աջակցության այս մեխանիզմներին, քանի որ ասացի ավելի մեծ ընդհանրություն ունի մեր համագործակցությունը։ We have already enforced the existing partnership and cooperation agreement between the European Union and Armenia. Մենք արդեն ունենք համաձայնություն գործընկերության եւ համագործակցության համաձայնագիր Հայաստան-Եվրամիություն։ And as I said, we are looking now forward to come and to implement what we agreed in Vilnius, namely to upgrade the action plan between the European Union and Armenia as the implementing instrument of the partnership and cooperation agreement. Եվ փորձելու ենք փաստորեն Վիլնյուսի համաձայնությունները կատարածել ու կյանքի կոչել, հատկապես գործողությունների պլանի հետ։ Technical assistance that we discuss, it's part of this larger project. Տեխնիկական աջակցությունը, որ քննարկում ենք, ավելի մեծ այս ծրագրի բաղկացուցիչ մաս է, կամ գործընթացի բաղկացուցիչ մասն է։ And we will continue to negotiate with our Armenian partners on concrete way when it comes to the other parts of their relations and implicitly assistance devoted to that part of the relations. Եվ շարունակել ենք քննարկումները հայ գործընկերների հետ, կոնկրետ թե ինչպիսի համագործակցության ոլորտներ կարող են ևս լինել եւ թե ինչպիսի աջակցություն մենք կարող ցուցաբերել այդ ոլորտում։ I think what is important now is to look into the areas of cooperation. Because the budgetary process is not over yet, so I would refrain to name the figures. Կարծիք կա, որ եթե տնտեսական մասը չստացվեց ստորագրել, միգուցե քաղաքական մասով համաձայնության հանգեն Հայաստանը եւ Եվրամիությունը ասոցիացիոն համաձայնագրի քաղաքական մասով այդ ուղղությամբ ինչ առաջընթաց կա։ Սպասվում է, որ քաղաքական մասով որևէ կոնկրետ պայմանավորվածություն կլինի, թե այդ հարցում նույնպես ոչինչ չի սպասվում։ Ինչը ընդունելի է Ուկրաինայի համար։ Հնարավոր է, որ Հայաստանի համար ևս ընդունվի։ Եթե հնարավոր չէ տնտեսական մասով կապված մաքսային միության հետ, ինչու հնարավոր չէ քաղաքական մասով դա անել։ I would kindly appeal to you not to mix up the two situations because they are not identical. In Ukraine, the decision to split the two is not when it comes on substance, but on timing. And is not yet adopted. Ուկրաինայում դա տարանջատել ենք ժամանակային խնդիրներից կապված եւ դեռևս դա ընդունված չէ պետք է ասեմ։ On the other hand, as far as the package of agreements with Armenia is concerned, is not a package of agreement, it's a single agreement, the association agreement that was agreed both on the mandate to be proposed for signature
which included the political part, the sectoral part, the mobility part, and the DCFTA part. Եվ փաթեթային առումով սա փաթեթային համաձայնագիր չէր Հայաստանի վերողնության միջև, այլ միակ համաձայնագիր, միասնական համաձայնագիր, մեկ միասնական համաձայնագիր էր։ This problem was already solved and decided in Vilnius during the summit, and I don't think we should come back to that. Այդ խնդիրը արդեն Վիլնյուսում քննարկվել եւ լուծվել է, եւ ինձ չի թվում, որ պետք է անդրադառնալ նորից այդ խնդրին։ Ժամանակային առումով ինչ է։ What we have to focus now is to really reshape and retailor our relations and to update the action plan. Մենք պետք է վերաձևակերպենք, վերակառուցենք մեր հարաբերությունները եւ գործնական պլանները թարմացնենք բարձրապես։ Հիմա պետք է դրա վրա կենտրոնանանք։